Այսօր պատվարժան դատարան, քանի որ ես հնարավորություն չունեմ, երեկ խորհրդարանի փոխխոսնակ կոչված անձը ասել է, ուղղակի հայտարարել է, ասել է, որ ես տերրորիստական ակտ եմ կազմակերպել։ Ուղղակի հայտարարություն է արել, որի մասին ինքը պետք է պատասխան տա։ Ես անընդհատ զգուշացնում եմ, ես դատարանում անընդհատ հնչեցնում եմ, որ այս մարդիկ սանձերը թողել են, անմեղության կախվաղակացներ են խախտում։ Սա անարգանք է նաև ոչ միայն մեր, այլ դատարանի հանդեպ։ Եվ այո, պետք է մենք դիմենք ըստ այդմ գործ հարուցելու նորից այս անձի նկատմամբ, եւ ես վստահ եմ, համոզված եմ, այս անգամ ինքը վախկոտ ընկերների պես չի գնալու դատարան, ասի քաղաքական հայտարարություն եմ արել։